Աշխարհում հույսը հաճախ պարզապես ցանկություն է, մի բան, որը կարող է կատարվել կամ չկատարվել։ Բայց Աստվածաշնչում հույս նշանակում է վստահ եւ ուրախ սպասել Աստծո խոստումների իրականացմանը։ Եբրայեցիների 10:23-ում ասվում է. «Ամուր պահեք աներեր հույսի դավանանքը, քանի որ հավատարիմ է նա, ով խոստացավ»։ Աստվածաշնչյան հույսը չի ասում գուցե լինի, այլ ասում է. «Նա, ով խոստացել է, ուրեմն կլինի»։ Հույսը բերում է ուրախություն, խաղաղություն, նույնիսկ եթե պատասխանը դեռ չի երևում։ Հռոմեացիների 15:13-ում ասվում է. «Հույսի Աստվածը թող լեցնի ձեզ ամբողջական ուրախությամբ, խաղաղությամբ, հավատքով, որպեսզի Սուրբ Հոգու զորությամբ հույսով առատանաք»։ Հույսը նաև թույլ է տալիս ուրախանալ մինչև հաղթանակը։ Աստվածաշնչյան հույսը մարդու մեջ ստեղծում է այնպիսի վստահություն, որ նա կարող է նախապես զգալ հաղթանակի ուրախությունը։ Սաղմոս 23:5-ում ասում է Դավիթը. «Դու իմ առաջ սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց, դու իմ գլուխն օծում ես յուղով և իմ բաժակը խիստ լիքն է»։ Սիրելի հավատակից բարեկամ, ապրիր հույսով և հավատա՝ նա, ով խոստացել է, ուրեմն կանի։